Հարգելի գործընկերներ, ինչպես հիշում եք, նախորդ նիստից մենք մի հարց օրակարգից հանեցի ես, խոսք Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություններ կատարելու եւ լրացում կատարելու մասին օրենքի նախագծի մասին էր, որը վերաբերվում էր եկամտային հարկի վերադարձի համակարգին, հիպոթեքային վարկերի մարման նպատակով եւ հարցերը ընծակեմ, մենք փաստորեն չզեկուցվող հարցերի փաթեթով այդ հարցը ընդունեցինք եւ այս ընթացքում արձանագրել ենք, որ որևէ փոփոխություն անելու անհրաժեշտություն չկա նախագծի մեջ եւ հետեւաբար ըստ բովանդակության ստացվում է, որ այդ ժամկետները կապվում են հիպոթեքային վարկի ստացման օրվա հետ եւ Երևանում եւ Երևանամերձ մարզերում, ճիշտ ենք հասկանում, համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ես ուղղակի կարճ հիշեցնեմ, թե Երևանում ինչ կարգ է գործում։ Օրենքը ընդունվել է 2021 թվականի նոյեմբերի 17-ին եւ դրանով սահմանվել է, որ եթե այդ համակարգը չի գործում, եթե հիպոթեքային վարկը ստացվել է 22 թվականի հուլիսի 1-ից հետո եւ անշարժ գույքը գտնում է Երևան քաղաքի առաջի գոտում, եւ չի գործում 23 թվականի հունվարի 1-ից հետո, եթե գտնվում է Երևան քաղաքի երկրորդ գոտում, եւ 23 թվականի հուլիսի 1-ից հետո, եթե գտնվում է Երևան քաղաքի երրորդ գոտում, եւ 25 թվականի հունվարի 1-ից հետո, եթե անշարժ գույքը գտնվում է Երևան քաղաքի մնացած գոտիներում, այստեղ ուղղակի բացառություն է սահմանվել այն շենքերի նկատմամբ, որոնց շինթույլտվությունը ստացվել է 2022 թվականի հունվարի 1-ից առաջ։ Այսինքն, նույնիսկ եթե Երևանում որևէ մի շենք, ասենք ծայրամասում, շինթույլտվությունը ստացվել է 22 թվականի հունվարի 1-ից հետո, ապա գործում է հիպոթեքային վարկի ստացման ժամկետի հետ կապված կարգավորումը, եթե ստացվել է 2022 թվականի հունվարի 1-ից առաջ, ապա սահմանափակում չի գործում։ Այս է հիմնական կարգավորումը։ Հիմա մենք մարզերու դեպքում շինթույլտվությունների հետ կապը ընդհանրապես չենք դնում, դնում ենք կապը հիպոթեքային… Այո, որովհետև բավարար ժամանակ ենք տվել, 3 տարի ժամանակ ունենք, որպեսզի սա տեղի ունենա, հիշեցնեմ ուղղակի ինչի սա տեղի ունեցա, որովհետև երբ որ մենք 22 թվականի նոյեմբերի 17-ին օրենքը ընդունում էինք, այն ժամանակ կային շինարարական կազմակերպություններ, ովքեր տարբեր փուլերում էին գտնվում, մեկը հող էր գնել, մյուսը շինթույլտվություն էր ստացել եւ այլն, եւ իրենք պլաններ էին կազմել, եւ դա, քանի որ կարող է տևել 2-3 տարի, դրա համար մենք որոշեցինք, որպեսզի գործարարների այսպես պլանները չխախտենք, այսպեսի բացառություն սահմանենք։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Հովանեսյան, հարգելի գործընկերներ, ուղղակի թեմայի հետ առնչվող, ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել այն հանգամանքին, որ մենք նաև վերջերս խորհրդանում ընդունեցինք մի շատ կարևոր օրենքի նախագիծ, որը վերաբերվում է հիպոթեքային վարկերի կամ նոր բնակարանների ձեռքբերման էսկրո հաշիվների կառավարմանը, խոսքը այն հաշիվների մասին է, որոնք օգտագործվում են, այսինքն հիպոթեքային վարկերի կառավարման հաշիվների մասին է, եւ մենք կարգավորում ենք այն համամասնությունները, որով շինարարական ընկերությունները կարող են օգտագործել քաղաքացիների կողմից վերցրած հիպոթեքային վարկերի գումարները, եւ սա մեր շուկայի ակտիվության պայմաններում չափազանց կարեւոր քայլ է սպառողների իրավունքները պաշտպանելու համար, եւ կարծում եմ բավականին լավ մեխանիզմներ են դրվել, ընդ որում 2025 թվականի հունվարի 1-ից այդ գործելու են նաև կարգավորում, որ նոր ձեռքբերվող բնակարանների գնի վերջին 5%-ը շինարարական կազմակերպությունները կստանան բնակարանը արդեն փաստացի բնակարանատիրոջը գնորդին հանձնելուց հետո, որպեսզի բնական ձեռքբերած քաղաքացին տեսնի սեփական աչքերով եւ շոշափի եւ արձանագրվի, որ բնակարանի շինարարությունը եւ ընդհանրապես շինարարությունը տեղի ունեցել պայմանագրի
Եվ շահառուի ողջամիտ ակնկալիքներին համապատասխան։ Հաջորդ կարգավորումը վերաբերվում է, որ 2025 թվականի հունվարի 1-ից շինարական կազմակերպությունները քաղաքացիների այդ էսկրո հաշիվների գումարները ըստ էության առանց լրացուցիչ նախապայմանների կարող են օգտագործել միայն 50%-ով, իսկ մնացած 50%-ը կարող են օգտագործել ըստ շինարարության փաստացի կատարված ծախսերի, որը նույնպես շատ կարևոր է, եւ իսկ 2024 թվականի հուլիսի 1-ից մեր կարգավորումով մենք սկսում ենք այս հարցը լուծել, այնքանով, որ շինարական կազմակերպությունները ըստ էության առանց պայմանի կարող են օգտագործել քաղաքացիների կողմից ներդրված գումարի 70%-ը, եւ արդեն 25 թվականից պետք է 50-50 հարաբերակցությունը լինի, այսինքն 50-45-5, որը կարծում եմ էական կարգավորում է շուկայում հարաբերությունները ճիշտ դասավորելու և սպարողների իրավունքները պաշտպանելու նկատառումով։ Երեխեք, հասկացաք ինչի մասին ենք խոսում, բարդ ենք խոսում։